Սիրելի ժողովուրդ, մեր հայրենիքի համար վճռական օրվա շեմին ենք։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցությամբ որոշելու ենք մեր երկրի գալիքի կերտման ուղին։ Մենք ամենքս ուզում ենք ապրել խաղաղ ու անվտանգ կայուն զարգացող երկրում, հեռու ցնցումներից ու պարակտումներից, և կառուցել մեր արժանապատիվ ու բարոր կյանքը ազգաշահ ու հայրենաշեն ձեռքբերումների վրա։ Այսօր մեզ պատուհասած ծանր կորուստների պայմաններում առավել քան երբևէ մենք պարտք ու պատասխանատվություն ունենք մեր անկախ պետականության պահպանման ու ամրապնդման, մեր հայրենիքի զորացման համար։ Պատասխանատվություն ունենք մեր զոհված նահատակների լուսավար հիշատակի, մեր ներկայի ու ապագայի, մեր սերունդների առջև։ Ի Հայաստան, Արցախ և իսպյուրս, մեր ժողովրդի առջև հառնած է հրամայականը թոթափելու հետպատերազմյան և նախընտրական օրերին ստեղծված լարվածությունը, վերաստատելու համերաշխությունը, նաև կենսական անհրաժեշտությունը, որ հետընտրական շրջանում մեր երկրի ներքին կյանքն ընթանա հանդարտության և ողջախոհության մթնոլորտում։ Երբեք և ոչ մի կերպ չենք կարող արդարացվել ազգը պարակտող գործողությունները և հասարակության մեջ թշնամանքի սերմանումը, բռնության ու հաշվեարդարի կոչերը, բախումներ հրահրելը։ Հայրապետական մեր հորդորն է, սիրելի ժողովուրդ, զերծ մնալ ատելության խոսքից, անհանդուրժողականությունից, դրսևորել զգոնություն, օրինահարգություն և նոր փորձություններով չվտանգել հայրենական մեր կյանքը։ Մեր պատմության նոր էջը կերտենք հավատով ու լավատեսությամբ, սիրով ու միասնականությամբ։ Միշտ հիշենք, որ Հայաստանում կայուն իրավիճակով մեր ամուր պետականությամբ է նաև պայմանավորված Արցախի ապագան, արցախաբնակ մեր քույրերի ու եղբայրների հիմնախնդիրների հաղթահարումը։ Այս գիտակցությամբ, այս ոգով ու հանձնառությամբ մասնակցություն բերենք ընտրություններին։ Անտարբեր չմնանք մեր երկրի վաղվա օրվա հանդեպ, որպեսզի մեր ազգային ու հայրենական անդաստանում տեղ չգտնեն նեղություններ ու տառապանքներ, նոր արհավիրքներ, որպեսզի միասիրտ ու միախորուրդ հաղթահարենք ներքին ու արտաքին մարտարավերները, կառուցենք հզոր ու պայծառ հայրենիք, խարսխված մեր ինքնությունը պայմանավորող ազգային ու հոգևոր մեր արժեքների վրա։ Այս ընթացքով իզորո կլինենք առատացնել տերունական օրհնությունը մեր կյանքում և Հայաստանում ու Արցախում մարմնավորել մեր ժողովրդի բարորության ու առաջընթացի լուսավոր տեսիլքները։ Սիրելիներ, աղոթենք միասնաբար, որ առկա ճգնաժամի հաղթահարման բոլոր ջանքերը Աստուծո ողորմությամբ պսակվեն բարի արդյունքներով։ Հայցենք, որ ամենախնամ Տերը իր շնորների և օրհնության ներքո պահի ու պահպանի մեր հայրենիքն ու աշխարհասփյուռ մեր ողջ ժողովրդին, պարգևի իմաստություն ու զորություն, խաղաղ ու ապահով կյանք իր ամենախնամ Սուրբ Աչի հովանու ներքո։ Աստուծո սերը, օրհնությունն ու ողորմությունը մեր հայրենիքին ու մեզ ամենքիս։ Ամեն։